ինչ դժվար է մամա լինելը։ Առավոտյան երեխաներին արթնացում, ուտելիք պատրաստի, ճանապարհի դասի։ Ինչ լավ, որ ես մեծանամ, տենց խնդիրներ չեմ ունենում։ Երբ որ մեծանաք, կհասկանաք, որ դա ուղղակի հաճույք է, հատկապես Աթենքի հետ։ Իսկ հիմա ավելի լավ ասեք, տեսնեմ, որդ որ մեկն եք ուզում, դասական թե պանրային Նագետ։ Դե ես քանի որ գրում եմ դասի, կընտրեմ դասական։ Նագետ մեկ անգամ կարող էր հումոր չանել, ինձ երկուսից։ Չմոռանաք, բոքսերը դնում եք պայուսակների մեջ և ուտում եք միայն երկար դասամիջոցին, եղավ, հետո գալիս եք տուն ուտները կարգեք բերում, որովհետև պապա տես տունը դարձրել է, Smart Gom։ Գոմ էի ուզում գոմ ասարքել։ Ես գոմ էի ուզում ամառանոցում, ոչ թե տան հյուրասենյակում։ Մամ, իսկ պապան երեկելի է սորատուն եկել։ Այո, հուշ է գալիս, շուտ է գնում, ամբողջությամբ տրվել է իր տիեզերական ֆանտազիաները։ Ունես չեմ ուզում գնամ դասի, բայց լանչ բոքսերի համար կգնամ։ Ինչ երկարացնես, վերջապես ընկեր Ադամյանը գոհա քո գնահատականներից, նույնիսկ ուզում ա, որ գնաս օլիմպիադային մասնակցես։ Ըհը, կամ բրդուճ երկարությունում չեմպիոն կդառնա, կամ է կորժիկի նետման մրցումներում։ Արդեմ անտեսելով իր քրոշ տափակ կատակները շարունակում է դասավորել պայուսակը և ասում, որ նրան հետաքրքիր չեն ինչ-որ օլիմպիադաներ, նա պատրաստվում է իր ֆուտբոլային մրցույթներին։ Ավելնևա տափակ, քան կլոր։ Մամա, միայն հիմա իրար ուտեք, ասել եմ չէ, ուտում ենք միայն երկար դասամիջոցին։ Գնացի։ Կարո՞ղ է Էլնա։ Պո։ Շատ շուտով, դուք ամեն ինչ կիմանաք, այսինքն շուտով ասելով նկատի ունեմ, երբ գնանք ամառանոց։ Բայց մենք դասի ենք, չուզենալով ասեց Արտեմը։ Ես կզանգեմ Ադամյանին, կխնդրեմ, որ ձեր այսօրվա բացակաները համարեն հարգելի։ Բայց այս պահվածքը շատ տարօրինակ է, դու չես, կարող ես սոված ես։ Շուտով դուք ձեր բոլոր հարցերի պատասխանները կստանաք իմ ձախողքներ։ Չապուրի հախից սենց գալը ստրեսի նշան է։ Բայց ինչի՞ պիտի ստրես ապրեն։ Ես քաղաքականությամբ չեմ հետաքրքրվում։ Դու օրինակ ընկերոջդ երկրորդ դասի չգալուց կամ Իրաստանը այլ մորակայինին հանդիպելու պատճառով։ Երևի ինչ-որ լուրջ բան եղել էր, որ արդեն ոչ երեք է դասի եկել, ոչ էլ այսօր։ Հա, այսինքն այլ մորակայինի փաստը տենց նորմալ էր, որ մենակ Արտեմի չգալուց արձագանքեցիր։ Իլոնա, քեզ մի հատ լավ խորհուրդ տամ, ձրի։ Ինչքան շատ դու խոսես այլ մորորակայինի մասին, այնքան ավելի շատ քեզ անլուրջ կվերաբերվեն։ Ոչինչ, ժամանակը կգա կլրջանան։ Այնինչ իբր դու տեսել ես Արտեմից նկողում, լավ կլինի մոռանաս։ Դարձել ես ծիծաղի առարկա, մարդիկ սիտքոմի տեղը քո լայվերն են նայում։ Արի դու տենց խորհուրդներ ինձ մի տուր, կպի գործերիդ հոլ շուտ կմեծանաս։ Ոչինչ, դուք իմ թակարդը դեռ կնգնեք։ Մեր մոլորակում նման զգացմունք չկա, բայց պիտի անկեղծանամ ու ասեմ, որ կարոտել էի։ Ահա։ Ամեն ինչ այնքան փոր եղա, չգիտեմ էլ ինչ ասեմ։ Որ ասում էի, մեր պապան թույն ֆիզիկոս է։ Թույն լինում են քիմիկոսները, իսկ ֆիզիկոսները ֆանտաստմագորիկ են։ Ոչ միայն ֆանտաստիկ ֆիզիկոս, այլ նաև լավ մարդ, որը կարողացավ արագ կողմնորոշվել և ինձ փախցնել ձեր ամառանոց։ Ակառակ դեպքում ես Իլոնայի լայվից հետո հիմա պիտի հայտնվեի մի ինչ-որ թախուն լաբորատորիայում։ Իրականում եթե չլիներ Արքիմեդը, ես այդ գյուտը մենակով գլուխ չէի վերին։ Ես օգնել եմ միայն տեսական մասով։ Եթե չլինեին այս փոքրիկ հրաշքները և չբերեին աստղաթիռի պահեստային մարկոցը, ես չէի ունենա երկրային 120 էներգոն։ Լավ, դարձավ մեծարման երեկո։ Ապրենք բոլորս։
Լավ, չենք ցուլանում։ Դա միայն գործի կեսն ենք արել։ Պիտի մի մարդ կոչել աստղաթիռի համար հորինենք ու գործը համարենք ավարտված։ Այ դա իսկապես փառայեղ կլինի, բայց ո՞նց։ Ասեմ։ Ես կգնամ արտաշատ։ Կխոսեմ իմ աստղագնաց ընկերների հետ եւ նրանցից խորհուրդ կհարցնեմ։ Բայց շուտ կգաս։ Առանց դա էլ մաման քո բացակայությունը չի ընդունում։ Շատ կարևոր նախապայման։ Մաման ոչ մի կերպ չպիտի իմանա, որ ես գնացել եմ արտաշատ, լավ։ Էլը չի թողնի, որ մենք ստենք։ Մենք ներկայությունը քողարկելու գործում արդեն հմտացել ենք, բայց բացակայությունը ո՞նց ենք քողարկելու։ Դրանից էլ հեշտ բան։ L17-ը կդառնա ձեր երկրորդ հայրիկը։ Ոնց որ սերիալ լինի, ձեր երկրորդ հայրիկը։ Երկու պապա ունենք։ Ամեն մեկից մի հատ։ Սոֆիայի ամուսնու դերը խաղալուց հեշտ բան չկա։ Ուղղակի պետք է հիշես, որ նրա կյանքում բոլոր կարևոր եւ հիշարժան իրադարձությունները տեղի են ունեցել մարտի 8-ին։ Լավ, էլի գոյ, գոնե դու ինձ հավատա։ Ոչինչ, ես նենց հնարք եմ մտածել, որ դու տարբերակ չես ունենա ինձ չհավատալու։ Դու տես, ես դրանց գլխներին ինչ եմ բերելու։ Ջրի երես եմ ես դրանց հանելու։ Լավ, ես քեզ կզանգեմ, հա։ Այդի մասին էի խոսում, որ դե ծարա գանջատեցի։ Նայ, եթե ես քո մասին խոսեմ, դու առնվազն պետք է լինես Ջասեմ Բիբրը, ծայրահեղ դեպքում Արուս Կավկազը։ Ճաշակը կտաս գնամ իմ համար շոր առնեմ։ Հա, զանգիդ պատասխանի։ Ալո, Արտեմ, ինչի դասի չէիր եկել։ Շատ հարգելի պատճառով ֆանտասմագորիկ բաներ են եղել, արի մեր տուն կպատմեմ։ Չի լինի հեռախոսով պատմես, անպայման դի հասնեմ ձեր տուն։ Ավելի լավ է մեկ անգամ տեսնես, քան 100 անգամ չտեսնես։ Լավ, հեսա կգամ։ Չի պատկերացնում, որ այսքան շուտ կընկնեք իմ թակարդը։ Որ ասում էի, մեր մոլորակում երջանկություն ավելի հեշտ է դրում։ Սրանից հետո մեր տան շոկոյի պատասխանատուն ես եմ։ Ի դեպ ասեմ, արքայազնի պատրաստածը մի այլ կարգի համով է։ Էնպես որ փառահեղ է։ Նախ, դու իմ պապայի տեսքով ես, և պետք չի փոխակերպվել, և երկրորդ, ես երևի Նարեկն եմ։ Ես կբացեմ։ Ո՞վ էր։ Մաքսն է։ Իլոնա ինչի նեղացնելու համար սկսեցի հետը շփվել։ Հիմա սիրահարվել է ինձ ու պոկ չի գալիս։ Ես հեսա նենց կպոկեմ, որ ոչ մի սուպեր սուսից չի կարա կպցնի։ Մի րոպե։ Չհասկացա։ Կիսանեի հայրը այստեղ, դու պիտի խոսես ինչ որ սիրամաքսի հետ։ Ես Մաքսն եմ, Գիսանեի զուգահեռ դասարանից։ Ես Բետել Արան եմ, Գիսանեի զուգահեռ հայրը։ Հումորը ինձ հուշում է, որ մենք կարող ենք հիանալի երկխոսություն ունենալ։ Յա, հոպար, ես կարող ա դու էլ ունես այն աֆորիզմների գրքից։ Դուռնա, բացեմ գամ։ Բացեցի եկանք։ Մի ֆանտասմագորիկ բան ա եղել այդ Մաքսի ձեր տուն գալը նկատի ունեին։ Չէ, ես ուրիշ բան եմ։ Մաքսն եկել է Գիսանեին տեսնելու, բայց գնանք նկուղ, ես ավելի կարևոր բան ունեմ ասելու L17-ի բանով։ Գայուշ, դու չես պատկերացնի ինչ գժաբանական պրոգրեսիվա զարգանում դեպքերը։ Ուրեմն Գիսանեից էի գաղտնան լսում, որպեսզի այդ ալմորակայինի մասին տեղեկություններ իմանամ, պարզվում է, որ այդ Մաքսը գնացել է Գիսանեի ձեռքը խնդրելու։ Պատկերացնում ես, ես կխելագարվեմ։ Լավ, եթերին մի խանգարի, ես կարևոր բաներ եմ լսում։ Ու պապա տենց հանգիստ է խոսում Մաքսի հետ։ Ինքին պապան չի։ Կներես, չգիտեի, որ իմանայի չէի բացի այդ թեման։ Սխալ ես հասկացա, իխելը, որի գրանք նկուղ ամեն ինչ կբացատրեմ։ Այ, ուր երբ կծնվի ձեր երրորդ երեխան, պիտի ուշադիր լինեք, որպեսզի առաջին և երկրորդ երեխաները հոգատարության պակաս չզգան։ Արայիկ ձյաբ, բայց… Ոչ մի բայց, երեխաներին դասյարակելը շատ կարևոր հարց է։ Հասկանում եմ, բայց… Ինչպես ասում են, մոռացիր այն ամենը, ինչ ասել են բայցից առաջ։
Բայց ես ոնց հասկանում եմ, դու ընդհանուր առմամբ համաձայն չես ինձ հետ։ Ուղղակի քաղաքավարությունից ելնելով համաձայնում ես։ Դու ինձ հիասթափեցնում ես։ Ոչ մի բանից ելնելով ես ձեր հետ չեմ համաձայնում, Արեգ ջան։ Չհասկացա։ Ոնց թե համաձայն չես։ Քեզ ինչպես են դասյարակել քո ծնողները, հա։ Ուր են նայում քո ծնողները։ Սերունդ է փչանում։ Մի ոպե, մի ոպե, ես ինձ ամենը եկել եմ Գիսանեի ընտանիքի հետ ծանոթանալու համար, իսկ դու քեսուր հասակ։ Ես Գիսանեի հայրն եմ եւ պարտավոր եմ մանրամասն ուսումնասիրել իմ ապագա փեսային։ Պարզ է։ Մաքս, կարող ես առույցով ջրուզես։ Չէ, մերսի Գիսանե ջան, ծառավ չեմ։ Իսկ կարող ես սառույց ուզես սրբիչի մեջ փաթաթած։ Էլ երկար չպատմեմ, պապան եկավ, տեսա որ Իլոնան ընկածա ստեղ, էլն է կողքը։ Այսինքն Իլոնայի վիդեոն իրական էր։ Հապա ո՞նց։ Լավ, բայց դեպքում էլ 17-ին ո՞նց չեն գտել ոստիկանները։ Որովհետև պապան այդ ժամանակ զանգեց շտապ օգնություն։ Իսկ Էլինը տարավ մեր ամառանոց, որ թաքցնի։ Լավ, բայց հիմա էլ 17-ին չի ապապա այդ տեսքը ընդունել։ Որովհետև մեր իսկական պապան Մարտկոսն է սարկում, որ Էլին ճանապարհին իր մոլորակ։ Իզուրեք, Էլին ճանապարհում իրենց մոլորակ։ Իրան էլ ոչ մի վտանգ այստեղ չի սպառնում։ Ինքը կարա մնա ստեղ, մեզ հետ։ Բայց մնա որ ինչ, այդ մարդ ունի իր տուն, տեղ, ասում եմ մարդ, ալմորակային։ Ինքը հիմա Մաքսի հետ ինձ բաներ անում, որ մեր իսկական պապան չեր անում։ Արտեմ, ինքը ստեղ մեզ ավելի օգտակար է։ Մենք կդառնանք աշխարհի ամենաուժեղ ընկերները։ Ես, դու, Գիսանեն ու Էլը։ Դու պատկերացնում ես, մենք ինչեր կարող ենք իրար հետ անել։ Հանկարծ չմտածես, թե փողն ինձ համար կարևոր է։ Ուղղակի լավ կլինի, դու ստանաս բարձր աշխատավարձ, այսինքն լինես ապահովված։ Ես դեռ չեմ էլ որոշել, թե ինչ մասնագետ եմ ուզում դառնալ։ Այդ դեպքում ինչպես ես հոգտանելու Արայի եւ Սոֆիայի դստեր Գիսանեի մասին։ Չէ՞ որ նա արքայադուստր է։ Ես դեռ նորմալ չեմ ճանաչում Գիսանեին, դրա համար եկել էի նրա ծնողներից թույլտվություն վերցնել։ Ի դեպ ծնողների մասին։ Ինչու նրանք էս չեն եկել, հա՞։ Գուցե դու այնքան լավը չես, որ նրանք էս հետ գային, կամ գուցե նրանք այնքան լավը չեն, որ հետդ բերեիր։ Ստացվում է, դու արժանի զավակ չես քո ծնողների համար։ Այդ դեպքում ես ինչպես վստահեմ Գիսանեին քեզ։ Իլոնան ինձ ասում էր, որ այս տանը այլ մոլորակային կա, բայց որ այդ այլ մոլորակայինը դուք եք, ինձ չէր ասել։ Ինչպես գլխի ընկար։ Մեզ բացահայտում են։ Ամո չեք անում, ձերք եք առում, ձեր երեխայի տարիքին եմ։ Ես երեխա չունեմ։ Ասեմ ավելին, ինքս դեռ երեխա եմ, կես տարեկան։ Մենք քիչ էլ մնում բացահայտվեինք, իսկ դու ուրախ ես։ Ընդհանրապես չէի բացահայտվում, ու ինչ եղավ քիչ առաջ, ուղղակի փառա հեղել։ Ես ինչ-որ բան այն չեմ արել։ Շատ իդեալական էր ամեն ինչ, ավելի լավ չէր կարելի հիասթափեցնել սիրարված տղային։ Մենք պետք է շտապ զանգենք պապայիտ ու ասենք, որ հանկարծ շնորհքի աստղաթիռը, թե չէ մենք կկորցնենք Էլին։ Բայց այնպես պետք է անեն, որ Էլը չիմանա դրա մասին, թե չէ ազնիվ չի լինի Էլի հանդեպ։ Ձեր հաշիվը բավարար չէ զանգ կատարելու համար։ Սպասի, իմ մոտ 200 դրամ կա, արա գնամ հեռախոսից լիցքավորեմ գամ։ Նոյի թիվը չի, լավ չի, մի հատ էլ աղավնի բաց թողի։ Ոճարեցի, հիմա մի հատ է զանգեմ։ Բաժանորդը անջատել է հեռախոսը կամ գտնվում է ռադիոցածկույթից դուրս։ Հաստատ է դիեզերա գնացների մարզաբազայում չեն թողում, որ հեռախոսը միացնեն։ Լավ, լավ, արի արագ բարձրանանք վերև Գիսանեին, էլ պատմենք ինչ մտածել ենք։ Կարող ենք մեզ մի լավ լուծում հուշի։ Չէ, ինքը հիմա մտովի հարսանիքի հյուրերի ցանկն է գնում։ Լավ, արի գնանք։ Փորձը փորձանք չի։ Բարսով։ Ալո, բարև ձեզ։ Ես Center Mobile-ում զանգահարել։ Ահ, ներեցեք, իհարկե, Mobile Center։ Ես ձեր դիեզերական հաճախորդներից եմ եւ ձեր մոտից գնել եմ Samsung Galaxy Z Fold 6 մոդելի հեռախոս։ Կցանկանայի ճշտել, արդյոք արկա է Samsung Galaxy S24 մոդելը։ Ես այն ուզում եմ գնել աշխարհի ամենափառահեղ կնոջ համար։ Այսօր կարող եք առաքել։ Շատ բարի։ Հիմա on-line կգնեմ։ Ես վախենում եմ, որ ես նոր արան ավելի դուր կգամ ամային, քան հինը։
մենք էլ ուրիշ վախ ունենք։ Նարեկը լավ բանը մտածել։ Ինչ։ Բոլորդ մնացեք ձեր տեղերում, չշարժվեք։ Ջոկելա։ Ես չնույնականացված ազդանշան եմ ընկալում։ Բայց ես այմ հեռախոսը։ Ում է պատկանում այս հեռախոսը։ Մեզանից ոչ մեկին էլ չի պատկանում ես հեռախոսը, ինչ ես հարցնում։ Որովհետև մեզ գաղտնա լսում են։ Ես շատ լավ գիտեմ, թե ում հեռախոսն է։ Ողջույնն է, Իլոնա, ցկապ։ Ինչի այդ աղջիկը այդքան չարու նախանց։ Գիս, դու շատ հետևորդներ ունես, չէ՞։ Կարաս մի հատ ինձ խայտառակ ես իրան, որ ամբողջ կյանքը հիշի մեզ։ Ահա։ Ստոպ, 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 արդեն ինչ սարսափելի բաներ ես ասում։ Հայ քեզ Ուգո Սանչես, իմ ասածն է սարսափելի, թե Իլոնայի արածը։ Ես ամեն ինչ հասկացա։ Քանի որ ես արդեն 120 երկրային տարվա էներգոն ունեմ եւ էներգիայի պակաս այլևս չունեմ, առաջարկում եմ գիտապտույտ կատարել մեդիա գրագիտության մասին, որովհետեւ դուք մեդիան օգտագործում եք սխալ նպատակներով։ Դե լավ, դուք գնացեք ձեր այդ գիտա էքսկուրսիային, ես ձեզ տեղ կսպասեմ։ Նարեկ, դու կարող ես միանալ մեզ, չէ՞ որ ես այլևս էներգիայի պակաս չունեմ։ Նարեկ, բարի գալուստ գիտապտույտ։ Ֆանտաստիկա, սա մենք ենք, ինչ խնդալու ես Արտեմ, լրիվ մուլտ ես։ Սիրելի Նարեկ, ուրախ եմ, որ դու մեզ հետ ես, բայց պիտի ասեմ, որ գիտապտույտը ոչ միայն ֆանտաստիկ երևույթ է, մենք այստեղ նաև կրթվում ենք։ Էս ինչ քաղաքավոր մոտենում ենք։ Սա մեր, այսինքն ձեր Երևանն է, իսկ սա այն թաղամասն է, որտեղ բնակվում ենք մենք բոլորս։ Մի րոպե, սա մեր տունն է, հա էլի, սա մեր բակն է, մեր տունն է։ Աչքերից չեմ հավատում, գիտապտույտ մեր տանը։ Մենք այս գիտապտույտը կիրականացնենք, որ դուք ձեզ կողքից տեսնեք եւ հասկանաք, թե ինչ վտանգներ են թաքնված կիբեր կամ թվային աշխարհում։ Մենք գիտենք, թե ինչպես է իմունիտետը պայքարում եւ հաղթահարում վիրուսներին։ Հիշում ես, չէ՞ Արտեմ։ Իսկ վիրուսները ո՞նց են հայտնվում սարքերում։ Պարզ չի, երկու պատուհան բաց ես թողնում, կիբեր սկվազնյակը լինում, կիբեր մրսումը, կիբեր հազումը ու ահա քեզ վիրուս։ Իրականում վիրուսները որսում եք կասկածելի կայքեր այցելելիս, հավելվածներ ներբեռնելիս, որից հետո սարքերում հայտնվում է վիրուսն ու խախտում ամբողջ համակարգը։ Մենք համացանցում ենք, այն նման է սարդոստայինի, եւ պիտի զգույշ լինես, որ չհայտնվես կիբեր սարդերի չանչերում։ Այս կիբերվտանգը կոչվում է հերակա ջարդ, կամ ինչպես հումանոիդներն են հաճախ ասում, edges ջարդել են կամ կոտրել են։ Իսկ ինչի համար են ջարդում կայքը կամ edge-ը։ Որպեսզի վարակեն օկտատիրոջ կայքը եւ այն շարքից հանեն, օգտագործելով իրենց չար նպատակների համար։ Իսան է դու ես, քո վրա էլ են հարցակվելու, բայց չմտածես, մենք քո հետ ենք։ Կիբերվտանգի մեկ այլ տեսակը phishing-ն է։ Որը անգլերեն նշանակում է ձկնորսություն։ Այո, չնայած գրվում է PH տարամիացությամբ։ Ձկնորսությունը հասկացանք, բայց ո՞ր են ձկները։ Այս դեպքում պոտենցիալ ձկներից մեկը գիսանեն է, ով առանց ուշադիր կարդալու կտածրել է չարագործ ձկնորսների կարդերից մեկից կախված խայծի վրա։ Ես տեսա, գրված է Google, ոչ թե Google։ Նույն բանն ես ասում, Արտեմ։ Նայ, վերջում գրված է L, բայց պիտի լինի L։ Գերազանց է, Արտեմ։ Չարագործները նույնությամբ կրկնօրինակում են հայտնի կայքերի դիզայնը, կոճակները, բայց չեն կարողանում կրկնօրինակել կայքի անունը։ Դրա համար անհրաժեշտ է մուտք գործելուց առաջ համոզվել, որ մտնում եք հենց ձեզ պետք եկած կայքը, ոչ թե դրա կրկնօրինակը։ Իսկ ո՞րն է այս զզվելիի նպատակը։ Նա ցանկանում է տիրանալ քո անձնական տվյալներին, գաղտնաբառերին կամ օկտատիրոջ բանկային հաշիվներին։ Սա էլ մեր TikTok-ի արքայազն Նարեկ։ Այս վտանգը, ինչի մասին հիմա կխոսենք, կոչվում է կիբերբուլինգ։ Բուլինգը մի մարդու նկատմամբ կանխամտածված եւ պարբերաբար արվող ագրեսիվ պահվածք է, որը կոչվում է թունավորում։ Օրինակ, երբ առաջարկում է իր սոցցանցերում խայտարակ անել Իլոնային, դա դասական բուլինգի նմուշ է։ Արտեմ, խոստացիր, որ էլ նման բան չես ասի, առավել եւս չես անի։ Ես ի՞նչ հարցակում ա, հիմա աչքիս արդեն քո վրա են հարցակվում, էլ։ Դիո, ի՞նչ է կատարվում, զեկուցիր։
Նարեկի համակարգչի պաշտպանիչ ծրագիրը անտիվիրուսը մեզ ընկալել է որպես վիրուս և փորձում է մեզ ոչնչացնել։ Պաստորեն, իմ սեփական համակարգիչը ուզում է իր տիրոջը վերացնի, ասում է, որ պիտի հրաժարվենք այս ռոբոտներից ու համակարգիչներից։ Մեր կյանքին վտանգ է սպառնում։ Դիո, հենց հիմա համակարգին ներկայացրում մեր աշխատիրի կայսերական լիցենզիաները, թող իմանան մենք ովքեր ենք։ Լսում եմ, ձեր հետ պաշտպանվածություն։ Չեմ հասկանում, սա մեր վերջն է, Գիսանը չվախենաց, լսում ես, Գիսանը։ Պահպանեք հանգստություն, համակարգին ժամանակ է պետք, որպեսզի ստուգի տվյալները։ Ես անհանգստանում եմ, Էլ, մի բան արա, խնդրում եմ։ Խնդիրը լուծված է, ձեր հետ վստահություն։ Երազանց է, դուք այսօր իմացաք, որ համացանցում պետք է զգուշ լինել, անծանոթ հղումներով չանցնել, կասկածելի կամ բացասական երևույթների հանդիպելիս անպայման տեղեկացրեք մեծերին, ուսուցիչներին կամ ծնողներին, պարզ է։ Ճիշտ այդպես, հրամանատար։ Գնամ գաղտնաբարերս փոխեմ, մի ծաղկով գարուն չի գա, բայց մի քլիքով լիքը վիրուս կգա։ Արտեն, Գիսանե, Նարեկին հուշեք, թե ինչ է պետք անել գիտապտույտի ավարտին։ Պետք է անպայման ամրակապել գոտին։ Որովհետև հեսա լույսի արագությամբ ճառագայթում ենք դեպի տուն։ Ոնց էր, ջուրը տեկավ գիտապտույտը։ Մենք նոր փոքրացելու հայտնվել ենք լրիվ ուրիշ իրականության մեջ։ Հիմա վերադարձանք, բայց տպավորությունն այնպիսին է, որ այդ ամեն ինչը իրականում տեղի ա ունեցել։ Գիտապտույտը համարվում է հաջողված, եթե դրանում ստացած գիտելիքները կարող եք կիրառել նաև կյանքում։ Մենք կիրառեցինք մեր գիտելիքները ու վերանորոգեցինք աստղաթիռը։ Դե նաև Արտեմի առաջադիմությունը։ Սոֆիայի համար նոր հեռախոս եմ գնել։ Երևի առաքիչն է։ Հիմա կգամ։ Ահա ձեզ, ձեր պատվիրած հեռախոսը։ Շնորհակալ եմ, ես օնլայն վճարել եմ։ Ես տեղյակ եմ, շնորհավորում եմ։ Էդ ի՞նչ նոր հեռախոս է, ֆեյք պապա։ Սոֆիայի համար է, ինձ շատ է դուր գալիս, դուք էլ կարող եք գնահատել իմ մարդկային ճաշակը։ Մաման կուրախանա, բայց պապան ոչ։ Ես նոր բիզնեսի առաջարկ ունեմ, ծաղկի սրահների կողքին պետք է նաև ցախ վաճառել։ Ինչի՞։ Դե որովհետև 1000 տարին մեկ իր կնոջը ծաղիկ բերողը նաև գերան պիտի բերի, որ պատը մտցնի։ Բայց ես 1000 տարի չեմ ապրել։ Դու նորից ամեն ինչ բառացի ես հասկանում, չէ՞։ Ես էլ նոր բիզնես մտածեցի, առաքիչների հետ պետք է լոգոպետ գա, որպեսզի 1000 տարին մեկ ծաղիկ ստացող կնոջը սովորեցնի կարող է ասել շնորհակալություն։ Ինչ դիպուկ խոսքեր, ինչ շատ հետաքրքիր այս երկրորդ ծաղկե փունջը ում համար է։ Իսկ երկրորդ ծաղկե փունջը իմ արքայադուստը Գիսանեի համար է։ Լուրջ։ Ինձ ինչ-որ մեկը կբացատրի ստեղ ինչա կատարվում, ոնց կարա ֆիզիկոսը իր աղջկան ծաղիկներ բերի։ Ես որոշել եմ իմ տան ծաղիկներին ծաղիկներ նվիրել, չնայած գծուց հումանոիդները պնդում են, որ ծաղիկներին ծաղիկներ չեն նվիրում։ Մի բան չեմ հասկանում, դու ոնց որ այլ մոլորակային լինես։ Ասացիդ մեջ տրամաբանություն կա, սա էլ քեզ նվեր Արայից։ Ինձ նվեր հեռախոս։ Ինչ-որ մեկը կբացատրի ինչ ա այստեղ կատարվում, հը՞։ Ոնց կարա նման բան լինի, այդ ի՞նչ կա, որ ես չգիտեմ ու վերջինն եմ իմանում, էս ի՞նչ լավ վերաբերմունք ա։ Չի գալիս, սիրտս լավ բան չի զգում։ Սիրտս գայրաններ չունի, հետո էլ ասում ես գիտապտույտից բան է սովորում։ Մարսը բազայից ինձ ասեցին, որ պապան ընտեղ չի, ու այսօր չի էլ գնացել։ Ես վստահ եմ, որ ինքը հիմա աստղաթերի մոտ է ու միգուցե արդեն սարքել է։ Փառահեղ չի, ընդհանրապես փառահեղ չի։ Չէ, դու ոչինչ մի ասա, ես ինքս կպարզեմ, թե ինչ այստեղ կատարվում, Արայիկ տղա։ Ոչ մի բան էլ չի կատարվում, երբ են վերջապես այս մոլորակայինները իրար հասկանալու։ Խնդրում եմ, ինձ մի նեղացի, ուղղակի զարմանալի է, դու նույնիսկ մեր ամուսնության օրը չես հիշում, ուր մնաց, թե հիշես ես օրը ու ինձ նվեր տաս։ Ես որ ինչ օրա որ։ Մեր առաջին հանդիպման օրը, երբ երիտասարդության պալատի դիսկոտեկում
Ռոկի վերխի Ալյոշկա երկի ներքո դու առաջին անգամ ինձ հրավիրեցիր տանգոյի։ Հիշում եմ, ոնց է ինքնամոռաց բարում ու նայում քեզ։ Իսկ դու ոտքերով կանգնում էիր իմ ոտքերին, նայում էիր ու ասում ներողություն, իսկ ես ժպտում ու ասում էի ոչինչ, բայց մտքիս մեջ մտածում էի, ես Չոբաննովը։ Բայց ես Չոբան չեմ, ֆիզիկոս եմ։ Հետո կասետի լենտը ծամեց ու երգը ավարտվեց, մեր տանգոն անավարտ մնաց։ Բայց ես չեմ ուզում մեր տանգոն անավարտ մնա, ես հենց հիմա կուղեմ այդ սխալը։ Բայց ես պարել չգիտեմ։ Մենք հիմա դա կստուգենք։ Потому что есть Алёшка у тебя, Алёшке, ты всё знаешься, Алёшке, все твои мечты, просто о Серёжке позабыла ты. Потому что есть Алёшка у тебя, Алёшке, ты вздыхаешь зря, Алёшке, все твои мечты, ох, просто о Серёжке позабыла ты. Փառահեղ չի, ծայրահեղ փառահեղ չի։